Շերվուդյան անտառներից մինչ Վինզորի պալատ, արդեն կերամամարացի խանութ սրահում։ Ասիստենտ Բանչյանես։ Սիրելի ընտանիք և հայարփին։ Մայո պաչծենի է ազիս։ Այսօր Պետրոսյանների ընտանիքում յուրահատուկ օր է։ Վայ, տատիկ նենց ես ասում յուրահատուկ, ոնց որ մեր տանը վեց շաբթի է։ Բոլորի տանն էլ կիրակի է էլ։ Բանի տեղ չդնելով Թինայի տափակաբանությունը, շարունակեմ։ Այսօր Պետրոսյանների ընտանիքում յուրահատուկ օր է։ Նշանադրվում է Պետրոսյանների տոհմի ամենատանը մնացած ժառանգը։ Բրավո։ Իսկ մեր ամենատանը մնացած ժառանգը ինչու ժողով ինչի մասնակցում։ Թողեք քնի, Աշայից ծանր օր է սպասվում։ Մոքոր ծանր օր չի, թեթև տար։ Լրեք և լսեք, մենք պետք է պահպանենք մեր հայկական ավանդույթները և իմ մեծ թորնիկի նշանդրեքը անցկացնենք հավուր պատշաճի։ Ինձ նշանդրեք, անենք, որ տղուտնեցիները փոշման են։ Փոշման են, որ իրանց տղուն ավելի շուտ չեն նշանել, էլի։ Իսկ հիմա կոմենտներ չենք անում և լսում ենք այսօրվա նշանդրեքի սցենարը։ Աչքիս այդ սցենարով Օսկար ենք ստանալու։ Ասացի, կոմենտներ չենք անում։ Եվ այսպես, երբ Աշոտի տնեցիները գան, Հայարփին, Սյուզին և Թինան կգնան աղջիկների սենյակ և կմնան Աշխենի մոտ։ Հելևոր սցենարը թույլ է։
Ոչ ոսկե ծիրանի ձգում, ոչ էլ Օսկարի։ Հիչ, իսկապես ոչ մի անսպասելի բան չկար։ Միակ անսպասելի բան այն է, որ Աշխենը վերջապես ամուսնանում է։ Միակ ձայներդ կտրեք։ Այդ ընթացքում Աշուտի տնեցիների հետ մեր կողմից սեղանի շուրջ կլինեն Մարետան, Աննան և ես։ Ինչ որ պահի Աշուտը ջուր կուզի, Աշխենը նրան մեկ բաժակ ջուր կբերի։ Աշուտը ջուրը խմելուց ոտքից գլուխ կնայի Աշխենին։ Հետո իր հորը աչքով կտա։ Այդ պահին Աշուտի հայրը սեղանին կդնի մեկ շիշ կոնյակ, դրանով հաստատելով, որ ձեր աղջկան հավանել ենք։ Իսկ մենք էլ մեր կողմից սեղանին կդնենք մեկ շիշ կոնյակ, իբր մենք հավանել ենք ձեր հավանությունը։ Հուսով եմ յուրաքանչյուրիդ համար իր դերը պարզ է։ Տատիկ, ըստ ավանդույթի, նշանդրեքի հաջորդ օրը տղայի բարեկամները գնում են աղջկա տուն հավ ուտելու։ Մենք այդ սովորությունն ենք պահպանելու։ Ոչ, Սյուզի, մենք այս ամեն ինչը անում ենք, որ մեր տանից մի ուտող բերան էլ պակասի, այլ ոչ թե մի քանիսն էլ ավելանան։ Ձեր գյուղում նշանդրեք ոնց են անում հայարփի։ Ազիս, մեր գյուղում նշանդրեք չիլն եմ։ Մեր գյուղում հենց աղջիկը արդեն պատրաստալն եմ, տղեն մի անգամից փախցնեմ, այլի։ Տղեն ոնց է հասկանում, որ աղջիկը պատրաստ է։ Նայմա տան կտուրին, եթե կտուրից ավել է կախած, ուրեմն այդ տանը ամուսնության պատրաստ աղջիկը։ Ոյ քեզ կրեատի։ Ալատներ են ելնեմ, որ ավելի վրա ճուլկի են քաշում։ Եթե մի քիչ աղջիկը խելացի ալնեմ, շախմատ ճուլկի են քաշում։ Ոյեպի ձեր գյուղում ո՞րթիվն է։ Ավելի հեշտ չէ լինի Facebook-ում համապատասխան ստատուս գրեն, քան թե բարձանան կտոր ու ավել դնեն։ Բա իհարկե։ Բայց մեր գյուղը ամուսնացած կան, այդ Facebook չեն մտնում։ Ինչի՞ հայերփի։ Ձեր գյուղում Facebook-ի մուտքը զույգերով, հա՞։ Չէ, ազիս, ազապները մտնում են Adnaklassniki։ Այ ամուսնանալուց հետո նոր մտնում են Facebook։ Տավիշեն էլի։ Բարի նշան դրեք։ Հայերփես ի՞նչ գեղացիություն է։ Ասեցի միած սրտի կարա ու վերջ։ Արդեն որերորդ օրն է փակել Լարսիանցա կետը, ինչի պատճառով կտրվել է Հայաստանը Ռուսաստանին միացնող ցամաքային կապը։ Հայկական բեռնափոխադրող կազմակերպությունները կրում են ահռելի վնասներ։ Մարետա, բա դու սակայն ո՞նց նշանվեցիք։ Էյոն, մերը նշան դրեք չէր, մերը լրիվ կինո էր։ Ճիշտ ասած, պապան դեմ էր իմ սակուի նշանվելուն։ Բա որ դեմ էր, ո՞նց նշանվեցիք։ Հաջորդ օրը պապաս գնաց գործի։ Մաման զանգեց սակոյին, սկեսուր մայրիկին, մեր երջանկա հիշատակ երջանիկ հայրիկին, եկան նշանվեցինք։ Հա, բայց հետո չի մացա։ Իմացա, ո՞ս չի մացավ։ Հիվանդանոցում պատմեցի։ Ճիշտ այնքը չէր լսում, կոմայի մեջ էր, բայց բժիշկները ասեցին կփոխանցենք։ Աշխեն, հերիքա քնես, արթնացիր։ Հեսա խնամիները կգան, արագացրու։ Արթնացիր, որ լողանաս, հագնվես, քսվես ու հետո էլ նշանվես։ Աննա, սիրտս հեչ լավ բան չի գուշակում, հեչ։ Ինչի՞։ Ուֆ, չգիտեմ, ինձ թվում ա հաստատ մի բան լինելու ա։ Այդ տղու ծնողները փոշմանելու են ու երեխիս նշան դրեքը չի կայանալու։ Մի լարվի, մի լարվի, այք տեսնես ամեն ինչ լավ ա լինելու։ Եթե Աշխենը այդ տղայի ծնողների մոտ քիչ խոսի, հաստատ չեմ փոշմանի։
Սյուզի ջան, Ազիզ ջան, երևի դու խառնել ես, սա հերոստացույցա, ոչ թե համակարգիչ։ Մարետա դուտա, բայց ես սրանով այդ կարող եմ օգտվել ինտերնետից։ Բայց կեզով է տվել այդ իրավունքը։ Մամա, իրավունքը չգիտեմ, բայց հնարավորությունը տվել է նոր Smart IP հերոստատեսությունը։ Այդղա Ռուբիկ, ես ի՞նչ ա վիճակդ։ Հլարի ստեղ։ Այշը վերսիր։ Լավ քերած եմ։ Լավ խմած եմ։ Ռուբոշ, դու խմած չես, դու ծբխված ես։ Ադիլար, երկու բաժակ բան եմ խմել սարքի գորմի։ Ես իմ ինչը։ Ես ինչ պատրաստիս, մենք տենում։ Չլնի Յուլիայի գնալ ենք նշում։ Ոչ, Աշխենի նշան դրեքը։ Աշխենը ո՞ն էր։ Որ սելֆի էր անում։ Հա, չէ, Թինան էր։ Ոնց։ Հլ միրապլե։ Բայց ես ինչի տեղիակ չէ, որ իմ հալալ քուրը նշանվելա։ Եթե Ռուբոշը մի քիչ էլ էստեղ մնա, ինձ թվում ա նշան դրեքի ժամանակ կոնյակի փոխարեն իրան դնենք սեղանին։ Դու էլ զգացիր, չէ՞ վտանգը։ Այդ վտանգի հոտը 1 կիլոմետրից գալիս ա։ Հուսուս, մանկական եվրատեսին։ Ավը թեմպո ինձ։ Goes to! Goes to! Goes to, Kosenyak! Ay, ta kata mi ara! Eki çap çap. Ակուն գնացի Յուլիայից բակ։ Հարևաններն ասացին, որ Յուլիան դեռ չի եկել։ Սակո, Յուլիան 2 օր առաջ ա տնից դուրս եկել։ Հիմա հաստատ արդեն Մոսկվայում ա։ Ինձ թվում ա ինքը քեզ հետևում ա, որ իմանա թե դու որտեղ ես։ Զգուշ եղիր։ Եղավ, եղավ մամ ջան։ Բայց ինչ ես տոնական հակնված։ Տեղ ես գնում։ Ոչ, պատրաստվում ենք Աշխենի նշանրեքին։ Աշան նշան, մա։ Բայց ինչի շուտ չէիր ասում։ Ես քեզ հենց դրա համար էլ զանգել էի, Սակո ջան։ Ուղղակի դու հենց սկզբից սկսեցիր Յուլիայից հարցու փորձ անել։ Նկատում եմ, ինչի մի քանի օր առաջ չէիք ասել։ Շուտ ասեիք, գոնե պարտքով փող կվերցնեիք ուղարկեի։ Սակո ջան, նախ մի քանի օր առաջ չէի կարող ասել, որտեղ մենք էլ ենք նոր իմացել։ Եվ երկրորդը, փող ուղարկելու համար երբեք ուշ չի, հիմա էլ կարող ես ուղարկել։ Դիտնամ տեսնեմ, ումից եմ կարողանում պարտքով փող վերցնել։ Սակո, չկորես, որովհետև մի ժամից խնամիները գալու են։ Սկայպով կմիացնենք, որ դու էլ աղջկան նշանակին մասնակցես։ Սյուզի ջան, Բալիկ ջան, որ խնդրեմ մի հատ Զաքսի երաժշտությունը չես միացնի։ Մամ, դա Զաքսի երաժշտություն չի։ Այդ ստեղծագործության անվանումն է Հարսանեկան քայլերք։ Իսկ այն գրել է Մենդելսոնը։ Ապրես, այ հենց էս էի ասում։ Ուրեմն հենց խնամիներն եկան, կոնյակը դրեցին սեղանին, տատին էլ մեր կոնյակը դրեց սեղանին, էս երաժշտությունը կմիացնես։ Բարև ձեզ, տիկին Աննա։ Բարև, Ալեքս ջան։ Ես դու ես հրավիրված։ Չգիտեմ ինչի մասին եք խոսում, բայց ես այսօր պարապունքի եմ։ Ալեքս ջան, այսօր Աշխենի նշան դրեքն է, եւ չեմ կարծում, որ դուք այսօր կպարապեք։
Ոնց որ չարս լինի այդ ռոբոշը։ Բայ Ալեքս ջան, բարև։ Բարև ձեզ, տիկին Մարետա։ Մարետա ջան, ինչի ես արագաչապ տեսած վարորդի նման իրար խառնվել։ Որովհետև Ռուբիկը խմել է այն կոնյակը, որը նշան դրեքին պիտի դնենք սեղանին։ Տիկին Մարետա, ոնց հասկանում եմ, մենք այսօր էլ չենք պարապելու։ Այո, Ալեքս ջան, բայց այսօր հարգելի պատճառով չենք պարապի։ Հուսով եմ վաղնել Թինան չի նշանվի։ Ալեքս ջան, Ազիզ ջան, բերան թխերով բացի։ Հլը երկիս չես դարել, բայց արդեն կրկրում ես։ Կներեք, տիկին Աննա, ես նկատի ունեի վաղնել այդ պատրվակով չխաթարվի մեր պարապունքը։ Ալեքս ջան, խաթարվել ասեցիր, մտկովս բանացավ։ Այն կոնյակը, որը պիտի դնենք նշան դրեքի սեղանի, Ռուբիկը խմել է։ Որ խնդրեմ, քիչնես մի հատ կոնյակ առնես գաս։ Իհարկե, հենց հիմա կգնամ։ Ալեքս ջան, սպասի, փող տամ։ Լավ, գումարը պետք չէ։ Թող այդ կոնյակն էլ նվեր լինի իմ կողմից Աշխենի։ Մեկ էլ մի փոս սաղիկ։ Այն լավ վարդերից։ Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմների հետ։ iOcean X8 քո սմարթֆոնը Rich Electronics-ում։ Վայ, Աշխեն, դու դեռ պարկած ես։ Մարտելյան նշանդրեքից ուշանա։ Աշխեն, վեր կաց, կես ժամից խնամիները գալու են։ Վեր կաց, թե չէ հենց հիմա վերմակը վրայիցդ կքաշեմ։ Ջան, դու ասա ինչ ես խմում, ես կլցնեմ ազիս։ Սոքո հոպար, հեչ մտկովդ կանցներ, որ աղջիկատ նշանդրեքին Skype-ով ես մասնակցելու։ Ոչինչ, ինովացիոն դարա, Թինա ջան, ես նույնիսկ մտածում եմ մեր երրորդ երեխան էլ Skype-ով ունենանք։ Չէ, Մարետա։ Դե կներեք էլի, այդ էր մնացել, որ ամբողջ ինտերնետը տեսներ, թե ինչ ենք անում։ Բայց ват միտք չգիտես։ Երեխայի անունն էլ Google-ը կընտրի։ Անա, մամա ջան, Ազիզ ջան, ոնց որ ват ինտերնետով միացրած Skype լինես, ինչի է ձենդ կտրտում։ Հայ Ազիզ, how are you? Այ, չեք տեսնում, խմել ա ուզում, մի բան տվեք։ Դե շուտ արեք, մի ժամ կլցնան մամա ջան։ Մի օտել Մարետային լցրեք, Աննա դու էլ Մարետայի կողքը կանգնի։ Վայ, մամա, ի՞նչ ա պատահել։ Աշկենը չկա։ Ոնց, ոնց, ոնց չկա։ Ես շատ գիտեմ ոնց, անհետացել ա։ Ադե լավ էլի, անհետանալու ժամանակ ա գտե, ես ա որ խնամոն գալտեն։ Նա զանգում եմ, ցուցատալիս հեռախոսը անջատած ա։ Մի հատ ինչ-որ մեկ էդ կասեք ինչ ա կատարվում ըտեղ։ Ինչ պիտի կատարվի։ Ես արվոր այը գալիս են աղջիկա ձերկը խնդրելու, բայց կո աղջիկա ձերկը տանը չի, ինչպես նաև կո աղջիկը ամբողջությամ։ Այա, երևի ես էլ խնամիներն են, Սյոզի ջանը դուրը բացի։ Յուլ։ Добро пожаловать. Да, Сюзечка, но ненадолго. Верин Ларс опять закрыт. Придется подождать. Вай!
Այս աղջիկը ոնց որ բումերանգ լինի։ Մենք իրան շպրտում ենք, ինքը պատտվում հետ է գալիս ուղիղ ճակատներից։ Մարիետա, եկող աշխեններ։ Սարգիս, ախ դու նեգադյայ։ Լյուդի, связь плохая, потом перезвоню. Алло. Сарգիս, ну-ка не смей отключаться. Погоди. Юля, почему ты еще в Ереване? Потому что дорога Ларса заблокирована до понедельника. Ларса, инчо? Тогда купи себе авиабилеты или переночуй в гостинице. У меня нет столько денег, да и желания тратить нету. А мне штегнер меня Гюлианер показ. А ты знаешь? Кузек хацу асеров бартуч сарке, танк эзмеш кворе. Не волнуйся, Айарпи, я вам мешать не буду. Կայակները արդեն բերում, բարձի տակ են դնում։ Ես իշկան խաղթում եմ արև, որ դիվիդիով են ուարգել։ Մեկն ու մեկը տրուվիկին ասեք, թող գա գնանք աշխենին գտնենք։ Ռուբիկը այնքան խմած ատատիկ, որ լավ կլինի առաջին հերթին ինքն իրեն գտնի։ Այնուամենայնիվ, ճիշտ կլինի, որ Ռուբիկը գոնե այստեղ լինի, մեզ մոտ։ Այ։ Տեսնես հիմա ուր է իմ ձագուկը։ Անհաց։ Անջուր։ Անխելք։ Եկեք ոստիկանություն զանգեք, թող իրանք էլ ման գան։ Պետք չի զանգել ոստիկանություն։ Արդեն զանգել եմ ասիս։ Ահա, զանգերն է գնաց։ Ալո, բարև ձեզ, ոստիկանությունից է ազիս։ Մեր տնից հարցնացու է կորել, կարող ենք գտնել։ Պետրոսյան Աշխեն Սաքոհոպարի։ Վերջին անգամ։ Վերջին անգամ ազիս, տեղել ենք տրալետան։ Ավելի ճիշտ ոչ թե տեղել ենք, այլ լսել։ Սյուզի, ինչ լավա որ եկար, ես քո կարիք ունեմ, ավելի ճիշտ քո հայերենի։ Ռուբի, դա հետո, հիմարի հյուրասենյակ կարևոր գործ կա։ Իսկ կարաս ինձ մի բաժակ կարևոր ջուր բերես, մեկ եմ նա տլտեսես, ես ինչ խաղթուներ եմ, արել, որ ակտերը բերե դրել եմ բարձի ստակ։ Բաժակ, ջուրը ինչա, որ երկու ժամը բերում եք։ Սպասարկում չկա էլի, հոզարով չի։ Այս ինչ եք անտրամադիր։ Մենակ չասեք ուշացել եմ, Աշխենին արդեն տարել է։ Է, ազիս, որ իմանաս գլխներիս ինչ է կա։ Ակներ ես ազի սանգա գալիս։ Ալո, այո, այո, բարի,
Շնորհակալ ենք, Ազիզ մայուր։ Ազիզներ ջան, Աշխենի պահով կարակել չանանգստանակ։ Նա հենց այսօր առավոտյան հատել է հայ վրացական սահմանը։ Երևի ձարկուկս գնացել է նշան դրեքի համար։ Սադախլույի չոր բերի։ Ոչ, շոր բերելու չի գնացել։ Ուշադրություն, կարդում եմ Աշխենի նամակը։ Սիրելի տանեցիներ, ես ստիպված եմ գնալ այս քայլին, որովհետև չեմ ուզում ձեռքիցս բաց թողնել տանը չմնալու հնարավորությունը։ Ես եւ Աշոտը որոշեցինք, որ նա պետք է փախցնի ինձ։ Միացրեք այս դիսկը եւ դիտեք ինձ փախչելու բացառիկ կադրերը։ Ես հավաքեցի իրերս։ Հետո հատ-հատ մտա բոլորիդ ննջասենյակները եւ համբուրեցի ձեզ։ Դրանից հետո ես իմ անկողինը լցրեցի բարձերով։ Վերցրեցի իրերս եւ խոհանոցի պատուհանով պայուսակս իջեցրեցի ներքև։ Իդեպ, այս ամենը նկարահանել է Աշոտը։ Հետո դրսի դռնով դուրս եկանք տանից։ Ես եւ Աշոտը որոշել ենք գնալ Եվրոպա։ Աշոտի տանեցիների մոտ։ Հենց հասնեմ, կզանգեմ։ Ձեր սիրելի Աշա։ Ցտեսություն։ Ինձ կներեք իհարկե, բայց ես սրանք ոնց որ անիմաստ եմ բերել։ Տանեմ հետ տամ։ Ոչ, Ալեքս։ Անիմաստ չես բերել։ Լցրու բաժակները։ Եվ մենք բոլորս կխմենք մեր Աշխենին բարի բախտ եւ բարի ճանապարհ։ Ծաղիկների համար էլ մերսի, Ալեքս։ Քանի որ իմ երեխենա, թողեք առաջինը ես ասեմ։ Ուտես որդիս, ուր է լինես, այս լուսնի տակ ուր էլ գնաս։ Թե հորդ անգամ մտքից անես, քո մայրիկ ինչը մոռանաս։ Ես ինչ լավ ես ասել, մարդ եմ տոք։ Սուզի ջան, այն ինչ երաժշտություն էիր ասում, այ հիմա միացրու մի հատ պարենք։ Սյուզի ջան, դրա համար մի քիչ արդեն ուշ է։ Որևէ մի պար եղանակ դիր։ Է, ասես հələ տուր, հա? Հələ տուր մեր գյուղի հիմնը դնեմ մի հատ լավ տաժան։ Աշխության, գուցե լավագույն դրամա անվանակարգը քաղվի։ Երնեք ձեր խալիսին։ Ես ինչ նիվից են ագալի մեր տնից։ Կարող է ես եմ, նիվի դռները բաց թողել։ Հարկավոր է գնալու անջատել, թե չիտոմիցիները կսարտնեն։
Լայդը, թող այսօր էլ բարձր երաժշտության տակ խնեն։ Վայ, հայ, արվի, չես պատկերացնի, թե ինչքան ուրախ եմ ես Աշխենի համար։ Ինչի ազիս, ուրախ ես, որ վերջապես իրա բախտը բացվեց։ Չէ, ուրախ եմ, որ ինքը նշանվեց, ու Ալեքսը մնաց վերջապես ինձ։ Ինչ ես, պետք է մտնել Facebook, Ալեքսի ֆրենդներին զգուշացնել, որ ինքը արդեն ուզած աղջիկ ունի։ Թինա, բա չես պատկերացնի, թե ես ինչքան ուրախ եմ, ազիս։ Որ Աշխենը նշանվել է դրա համար։ Չէ, ազիս, որ վերջապես էլ դիվանին չտեմ քնի, այ նորմալ անկողն ու մեջ։ Հլը մի րոպե։ Ինչ եղավ, ազիս։ Աշխենի իմ փիրուզագույն շորիկը հետը տարել է։ Հա ոչինչ, որ զանգի կասես կուղարկի։ Ես այդ շորը Եվրոպայից էի պատվիրել, իսկ ինքը բեցեց ու հետը տարավ հետ Եվրոպա։ Սարգիս, Յուլիան ասեց, որ ինչ-որ լարսը փակա, երկու շաբթի օրը նոր կբացվի։ Բավական է, Յուլիա, խոսենք։ Աշխենից տեղեկություն չունեք։ Չէ, Սակ ջան, բայց իրա տեսա ուղերձում ասել է, հենց հասնի կզանգի։ Տադադադամ! Շուր պրայզ! Տինար Փիներ ջան, Այզիզներ ջան, վախացրեցի։ Դե ի՞նչ եղավ, Աննա։ Ինչ պիտի լինես, երկու ցնդացներն են։ Ազիստոտ, երկու ցնդացները չէ, երեք։ Երրորդ ով է։ Այ հիմա հանկարծ ուշքից չգնաք։ Աշա։ Աննա։ Մի հատ թողեք ես խոսամ, շտապում եմ, դուք հետո էլ կխոսաք։ Աշխեն ջան, որտեղ ես։ Պապ ջան, ես հիմա Բելգիայի մայրաքաղաքում եմ, Ստոկհոլմում։ Բանես, բայց Ստոկհոլմը Շվեդիայի մայրաքաղաքն է։ Պապ ջան, հաստատ մի բան խառնում ես, ես եմ ստեղ, դու ինձանից լավ գիտես։ Լավ, Բանես, կարևորը մայրաքաղաքում ես։
Андрінова! О, Боже, какой мужчина! Я хочу от тебя сына, и я хочу от тебя дочку, и дочка, и дочка. Что нам хамелур? Очки сагиули, не леву. Руби!